24-ն է, հարգելի հետևորդներ, այստեղ է նաև Րաֆֆի Հովհաննիսյանը։ Մի հատ ներողություն, կներեք։ Պարոն Հովհաննիսյան, եկեք։ Սպասելը ո՞րն է։ Այսօր Չգիտեմ, ով է։ Շատ մի փոքր սպասեք։ Կարգավորվի Կներեք։ Բարև, բարև, բարև։ Ինչու է փակ այսպես, Բակի ջան։ Հա, ոնց որ Փոխոստիկանապետ Վարդան Վարդանյանը ուղեկցեց Րաֆֆի Հովհաննիսյանին, նրան թույլ չէին տալիս։ Վարդանյանը նշեց, որ թողեք։ Պարոն Հովհաննիսյան, կմտնեք, իսկ ինչ տպավորություն։ Մի հատ դուրս կամ խոսենք, հա։ Րաֆֆի Հովհաննիսյանը նշեց, որ դուրս գալուց հետո կխոսի։